Անշաքարյան սպարձվեց, որ պարոնի Սագյուլյանի առողջական վիճակը վատացել է և դատական լիստը այս պատճառով հետաձգվեց։ Ինչ կասեք այս մասին, փաստաբանը պնդում է, որ առողջական խնդիրներ նախկինում պարոն Սագյուլյանը չի էլ ունեցել։ Սա այն վիճակը, որ մենք մնում ենք տարբեր մտքերի, տարակուսանքների մեջ, չենք հասկանում ինչ է կատարվում, որովհետև նախ և առաջ կարգը խախտված է։ Բայց դատարանը ստանում է թուղթ, ըստ որի ինչ որ չնշման հետ կապված խնդիրների պատճառով Իսագուլյան Գառնիկը ունեցել է գլխապտույտ, սրտխառնոց, ես դեմ չեմ, կարող եմ ունեցել, բայց ինչու դուք միաժամանակ տեղեք չեք պահելի, ինչպես որ կարողացել եք, էլի հասցրել եք դատարանը, տեղեք պահել, ինչ չեք տեղեք պահել, գոնե դատախազության։ Դուք հասկացել եք, ես ինչ եմ ակնարկում։ Ու նշանակում է, որ նույնիսկ առողջական վիճակի վատ լինելու դեպքում մենք պետք է ստեղ տեսնենք միտումնավորություն։ Երկրորդ հարցը, եթե սրտխառնոց վատ առողջական վիճակ, իրոք բուն պատճառը չնշման հետ կապված խնդիրն է, ապա ինչու մեկ ու կես ամսով է հետաձգվում լիստը։ Դրանում տեսնում ես էլի միտումնավորություն, որը ձեռնտու է, որ դա չկայանա։ Ինչ որ մեկին դժվար թե կոնկրետ այս դատավորին, ես չեմ կարծում։ Բայց ինչ որ մեկին պետք է, որ դա չի լսվի։ Եվ այդ ընթացքում պարոն Իսագուլյանի առողջական վիճակը ավելի վատանա։ Կարող է։ Չնայած չպիտի բացարես, որ լավանը, բայց մեկը նա նշանակել է ապրիլ ամսի։ Այսինքն մի ամսից ես իմ հաշվարկով մեկ ու կես ամիս ամս։ Դա բացի զարմանքից ոչ մի բան չի հարուցում։ Պարոն Շաքարյան, այսօր նաև ազգային ժողովում Շուշիի հռչակագրի վերաբերյալ, հա, դատապարտող հայտարարություն ընդունելու նախագիծը մերժվեց քաղաքացիական պայմանագրի կողմից, ինչ կասեք այս մասին։ Չէ, թուրքերը շարունակում են, այդպես ասած, եղանակ որոշել ամբողջ Հայաստանը, դա թուրքերն է, դա ով որ դա մերժել է, նա թուրք է, նա թուրքնպաստ գործի անող է։ Եվ այլ, կարել է շատ բան թվարկել, ինչը այսօր կատարվում։ Այսօր նաև մարդիկ փորձում են պայքարել այն բանի համար, որ Եվրանեստի շրջանակներում ադրբեջանցի պատգամավորներ արդեն ժամանել են Երևան, ինչ կասեք այս գործընթացի մասին։ Բայց պարզվում է, որ նրանք ժամանել Երևան, այսինքն մի քանի ժամ առաջ նա, քան թե ինչ-որ խումբը կամ խմբերը որոշել են կազմակերպել օդանավակայանում ինչ-որ մի բողոքի ակցիա և այլ, այսինքն էդ էլ է պլանավորած ես։ Համենայն դեպս այսօրվա օրը բացի պատասխան չունեցող հարցերի ոչ մի բան չի առաջացել։ Պարոն Շաքարյան, Արայիկ Հարությունյանին հետախուզում էր հայտարարել Ադրբեջանի դատախազությունը և դրան չեղավ արձագանք Հայաստանից, այսօր արդեն նաև Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին է հետախուզում հայտարարել Ադրբեջան և քրեական գործ հարուցել, ինչ կասեք այս մասին, ի վերջո Հայաստանն արձագանքելու է թե ոչ։ Չէ, իհարկե, մինչև մենք ստեղ իշխանապահություն չունենանք, Հայաստանը ոչ մի կերպ չի արձագանք։ Թուրքերը շարունակում են մեր երկրում ամեն ինչ որոշում, դա թուրքերի արարքն է, ու շատ լավ հիշեցնում է որոշակի մարդիկ, որոնք ասենք հիշողությունը թարմ են պահում, շատ լավ հիշեցնում է ինչ որ տեղ է ունեցել Բալկանյան թերակղզում, Բալկանյան պատերազմից հետո։ Ցանկացած մեկը, որ կռվել էր, հաղթանակներ էր բերել սերբական կողմին, սահին հետ ուղղվում։
ուղղություն, քրեական գործ, տարբեր մեթոդներ, դա նույնն է։ Ձերագիրը նույնն է, ամերիկացիք, միայն ամերիկացիք։ Ես չեմ հավատա, որ այդ կազմակերպվածը որևէ մյուս երկրից։ Դա ամերիկացիների կազմակերպված է։ Ով որտեղ Երևանում ՀԿԿ-ն ազգանունով հանդերձ իրականացնում է, դա կարևոր չէ։ Բացառապես կարևոր չէ։ Թող նա լինի նույնիսկ կոպիտ ասած Կոմիտասի մոտիկ բարեկամ։ Մեկը նա թուրքի կամակատարը, եթե թուրքի կամակատարը ամերիկացու կամակատարը, դա նույնն է։ Եվ այս ֆոնին լարվում է իրավիճակը Դոնբասում, այնտեղ արդեն զոհեր ու վիրավորներ կան։ Պարոն Շահյան, սա ինչ-որ կերպ անդրադառնալու է մեզ վրա, որովհետև սրա վերաբերյալ էլ, հա, Հայաստանից որևէ ազդակ չկա։ Դժվար է սպասել մեր մեջ, ասած, մեր վրա ազդում է ամեն ինչ, ինչ-որ կատարվում է մեծ շրջանակով, թե նեղ շրջանակով վերցնենք Հայաստանի շուրջ։ Կարամ հիշեցնեմ 2008-ի օգոստոսը։ Մի բան, մի կարճատև, քանի 4 թեի, լավ 7 օրը, ասենք գործողություններ Հարավային Ռուսիայում, խնդրեմ, մենք ունեցել ենք, եթե ոչ ռազմական, ապա տնտեսական խնդիրներ։ Կոմունիկացիաները խապանված են։ Վարելիկը չի ներմուծվում Հայաստան։ Բնականաբար ի՞նչ գների աճ։ Եվ այլ է, եվ այլ է, այսինքն ամեն կերպ մենք կարող ենք ասենք այդ ազդեցությունը մեր վրա զգանք, վաղը, կամ ասենք հետո, կամ ասենք ընթացիկ ամսվան ասենք կտրվածքով, բայց մենք անպայման կզգանք այդ լարվածության բոլոր այդպես ասած հետքերը անպայման, անխուսափելի։ Աստված Հոշյանի խոսքի ասենք, պատահի իսկական պատերազ, դա ամբասում լինի, թե որտեղ լինի, թե կուզև Պարսից ծոցում, մենք կզգանք, անպայման կզգանք, որտեղ մեր խոցելի վիճակը չի փոխվել, հակառակը, մեր վիճակը ավելի է վատարացել, ավելի է բարդացել, ու ավելի դերևս չկա մի, ասենք, նշույլ, որ մենք ջոգենք, որ մեր վիճակը կարող ինչ-որ հետագայում ավելի, ասենք, լավատեսորեն մեզ տրամադրի, լավատեսորեն տրամադրի, այդ վիճակը դերևս շարունակում մնալ, ճիշտ ասած, անմխիտար, ու մենք չենք կարող հիմա հասկանանք կոնկրետ այդ հետապնդումները ստեղ որ մի փուլը կգահասնի մեզ, որ մենք հասկանանք, որ դա ավարտ է այն զրկանքների, որ մենք հիմա ենք կրում, որովհետև եթե որ կարծեմ գրել եմ կամ ասենք ասել եմ, երբ որ քո անվտանգությունը կախված է երրորդ ուժերից, այլ ոչ թե քո անվտանգության համակարգից, բանակ լինի, հա, ծեր լինի, եւ այլ, անպայման այդպես պետք է լինի, երբ որ ուրիշներն են որոշում, ինչքան անվտանգ պետք է լինի Հայաստանի քաղաքացիների կյանքը հայրենի։ Բայց ցավոք սրտի դա է հիմա հաստատվել է, որ ուրիշներից է կախված։ Այդ թվում ոչ բարեկամական տրամադրված մարդկանցից կամ շրջանակներից, դա է։ Մի բան խոսքի ասենք Իրանի մասով, քիչ թե շատ բարեկամական, բարիդրացիական է տրամադրված, մարդը կտրուկ ասում է, այս ուղեց ստեղ կլինի այդ, այսինքն իմ ներկայության կետ։ Խոսքը հյուպատոսության մասին, որը Իրանը պատրաստում է բացել Կափանում, Սյունիքում։ Մյուս մասը, որ քո անվտանգության հարցը տշնամաբար տրամադրված ինչ-որ Ամերիկայի կամ թե Անգլիայի կամ Ֆրանսիայի ձեռքում։
որոնց շատ էլ պետ չես դու։ Այսօր որով տայա։ Ու այդ իրավիճակ դերևս, ոնց որ ես եմ հասկանում, կշարունակ։ Ոչ ոք չի զարմանա, բայց զուգադիպություն պետք է հասկանանք այսօր հայտարարված դատական ըստին։ Որոշում, գրություն, կարծես թե ինչ կապ ունի դա ու դա, այսինքն ավտանգության խնդիր և տվյալ դեպքում Արոն Սագուլյանի հետաձգված դատը, բայց շատ կապ ունի, ընդհանրապես այդ կալանք կոչվածը կապ ունի, վերջը այդ մարդը քանի տարի հենց ազգային ավտանգության կուսակցության առաջնորդ էր, նա է, Ծարայելը, ես, Էն, երրորդ նախագաների ժամանակ կոնկրետ խնդիրների լուծման, այդպես ասած ուղի բռնած տարելը առաջ, բայց այսօր, այդ թվում, այսօր հնչը ծրած որոշումը, նա միայն բացումը լրացուցիչ ու լրացուցիչ հարցեր, որտև կարգը խախտված է դա, պաստը, էլ եմ կպնում, այն նույն պահին տեղակ ես պահում պատարանի, պարտավոր ես տեղակ պահել նաև պաշտպանող և մեղադրող կողմերին, բայց դա չի տեղ երևացը, դուք լսել եք դավլիչը, էրկուսն էլ անհետետություն չէ, ինչու մի անգամից արդարացնենք, ոչ, հարցեր, շատ հարցեր, ունակ երբ հավատացել առողջական վիճակը, կես ժամ առաջ չեք հասցրել, թե առավոտվանից, մինչև ժամի 4-ը հարավոր է հասցնել բոլորին տեղ, շատ հարցեր կա, որոնց ես պատասխաններ չունեմ, դուք էլ չունեք, ոչ ոք չունեք, նույնիս դատավորը չունեք, ու այդ անորոշությունը շարունակվում է, շարունակվում է ոչ միայն Սագուլյանի հարցում, շարունակվում է ամբողջ երկրի ապագայի հարցում, սկզբնապատճառը նույնը, որ ես արդեն հնչեցրեցի, մեր ավտանգությունը կախված է երրորդ ուժերից, մենք չենք տիրապետում մեր ճակատագիրը, մեր ապագան, սա է արցի, այդպես ասաց, սկզբնապատճառը։